Երևանի թիվ 190 ավագ դպրոցը մեկն է հանրապետության 26 դպրոցներից, որում ներդրվել է արհեստական բանականության սերունդ ծրագիրը։ 16-ամյա աշակերտ Սուրենը, որ այս դպրոցի սան է, որոշել է օգնել մարդկանց, որ անիմաստ չծախսեն իրենց կյանքի 6-ից 9 ամիսները։ Նա ստեղծել է ծրագիր, որով արհեստական բանականությունն է մեր փոխարեն գեղեցիկ ու արագ համադրում հագուստը։ Ծրագիրը ստեղծվել է մոտավորապես 4 շաբաթվա ընթացքում, ամռանը մեր ծրագրի Generation EA կողմից կազմակերպված դասընթացների շրջանակում հնարավորություն ունեցա ստեղծելու այդպիսի ծրագիր, որը հետագայում ներկայացվեց հենց Digitech-ին։ Արհեստական բանականության սերունդ ծրագրում ընդգրկված դպրոցներում բացվել են հատուկ արհեստական բանականության դասարաններ։ Թիվ 190-ում այս տարի թվով 3-րդ արհեստական բանականության դասարանն է բացվել։ 10-ից 11-րդ դասարաններում սովորում են ծրագրավորում, 12-րդ դասարանում խորանում արհեստական բանականության մեջ ու ստեղծում նախագծեր։ Այս տարի ավելի մեծ են հաջողությունները 2025-26 ուստարում դպրոց դիմել էին 100-ից ավելի աշակերտներ, ովքեր ուզում էին սովորել հենց այս ծրագրի շրջանակներում եւ FAST հիմնադրամը այս տարի թույլ տվեց դպրոցում ունենալ բացել 3 խումբ, այդպիսի արհեստական բանականության 3 խումբ ունենք 20 եւ նույնիսկ ավել աշակերտներով։ Սուրենը եւ ընկերները դասընթաց են կազմակերպել ու սովորեցրել ուսուցիչներին ինչպես դասը անցկացնել նորարարական մեթոդներով։ Ու ստուգել արդյոք երեխաները ինքնուրույն են արել տնային աշխատանքը, թե արհեստական բանականության միջոցով։ Եթե այս դպրոցներում արհեստական բանականությունը օգտագործվում է որպես զարգացման գործիք, իրավիճակն անվերահսկելի է հանրակրթական այլ դպրոցներում։ Լուծիր մաթեմատիկայից խնդիրը։ Գրիր այս շարադրությունն այնպես, որ չզգացվի, որ հեղինակը մարդ չէ։ Դպրոցականների առօրյայի մի մասն են դարձել արհեստական բանականությանն ուղղված այս հրահանգները։ Թեև սա հեշտացնում է տնային աշխատանքներն անելը, մասնագետները զգուշացնում են, առանց վերահսկողության արհեստական բանականությունը ոչ թե սովորելու, այլ առաջադրանքը հեշտ ճանապարհով անելու միջոցի է վերածվում։ Արհեստական բանականության կիրառումը անխուսափելի է, այսինքն միանշանակ է, որ մենք պետք է հիմա շեշտը դնենք արհեստական բանականության գրագիտության վրա, այսինքն սովորողները պետք է կարողանան արհեստական բանականությունը օգտագործել իրենց ամենօրյա աշխատանքում, դա անխուսափելի է։ Ուղղակի այդ արհեստական բանականության գրագիտությունը ենթադրում է, որ մենք ոչ թե պետք է մեր ուղեղը պատվիրակենք արհեստական բանականության, այլ մեր ուղեղը բեռնաթափենք։ Այս առումով զգայուն են հատկապես մինչև 15 տարեկան դպրոցականները։ Վերլուծական մտածողության ձևավորման փուլում ուղեղի աշխատանքը հեշտ տարբերակով փոխարինելու այս միջոցը հոգեբանի պնդմամբ ապագայում անգամ դեմենցիա ու ալցհեյմերի հիվանդություն կարող է առաջացնել, իսկ հոգեբանական խնդիրների առաջացումն անխուսափելի է։ Երեխաները նույնպես դրա միջոցով կարող են արագ ինֆորմացիա ստանալ, բայց բացասական առումով կարող է ազդել երեխաների սեփական մտածողության, կարողության սահմանափակումը, վերլուծական մտքի սահմանափակումը, թույլ չտալ զարգանալ երևակայությունը, որովհետև այնտեղից շատ արագ մենք կարողանում ենք ինֆորմացիա ստանալ եւ ստեղծագործական միտքը սկսում է տուժել։ Մեր դպրոցները դեռ պատրաստ չեն արհեստական բանականության օգտագործմանը, պնդում է կրթության փորձագետը։ Այն ներկայում շատ հաճախ է օգտագործվում գրագողության, ակադեմիական անազնվության, կեղծիքի նպատակով։ Պետք է դասընթացներ անել, նաև այդպես գրագողությունը բռնող ծրագրեր ստեղծել հայալեզու, որտեղ հիմա օրինակ շատ են արդեն սկսել օգտվել, խաբել, կեղծել, այդ ամեն ինչը պետք է կարգավորվի։ Մասնագետները նշում են, խնդիրը լուծելու համար արգելքներն արդյունավետ չեն։ Միջազգային փորձն է ցույց տվել, որ արգելքը բացասաբար է ազդում երկրի տնտեսության, կրթության աշխատուժի վրա։ Երկիրը դառնում է փակ, մեկուսացված, ասում է Խաչատրյանը։ Հոգեբանն էլ պնդում է, խնդիրը մասնակի արգելքներով պետք է լուծվի։ Առաջինը հենց հեռախոսի սահմանափակումը պետք է լինի, որովհետև գիտենք, որ հեռախոսներով եւ սմարթֆոններով են հիմնականում երեխաները կարողանում օգտվել։ Բնականաբար դա առաջինը պետք է սահմանափակենք, որ երեխան հնարավորություն չունի օգտվելու դրանից։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը սկսել է արհեստական բանականության կրթական ծրագիր, որ ցույց է տալիս ճիշտ կիրառման դեպքում այն կարող է լինել զարգացման գործիք, բայց այսօր մեր ոչ բոլոր դպրոցներն են պատրաստ այս փոփոխությանը։ Մասնագետների պնդմամբ, քանի դեռ արհեստական բանականությունը երեխաների համար միջոց է, ոչ թե գործիք, վտանգները շարունակում են գերակշռել հնարավորություններին։ Սեդա Կյուրեղյան, Տարոն Ղանդիլյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։